հաջողությունները միասին վերցրած։ Քո տրամադրությունը, քո առողջությունը եւ հաջողությունները դրանք արդյունքն են քո սովորությունների։ Ողջույն։ Այն գործողությունները, որոնք դու շարունակաբար կրկնում ես, կերտում են քեզ։ Եվ եթե դու շարունակաբար կրկնես բաց սովորություններ, դրանք քեզ հաջողության չեն հասցնի։ Իսկ լավ սովորությունները կփոխեն քո կյանքը։ Ամեն օր քեզ տրված է հնարավորություն 24 ժամ որոշելու, թե ինչպիսի ապագա ես ցանկանում ստեղծել։ Նույնիսկ փոքր լավ գործողությունները շարունակաբար կրկնելով դու կունենաս լավ արդյունք։ Հիմա ես հետ կկիսեմ այն 6 սովորությունները, որոնք իմ օրն արդյունավետ են դարձնում եւ ես հազվադեպ եմ դրանք բաց թողնում։ Նախքան դրանց անցնելը համոզվիր, որ բաժանորդագրվել ես ալիքին։ Սովորություն համար 1. Եթե դու ուզում ես լինել ավելի արդյունավետ, առավոտյան վաղ արթնացիր։ Վաղ արթնանալով դու ավելացնում ես քո օրվա ժամերը եւ կարողանում ես կատարել այն գործողությունները, որոնք նախապես պլանավորել էիր։ Իրականացրու քո երազանքները, միջդեռ մյուսները քնածեն։ Սովորություն համար 2. Օրը սկսիր մարմնամարզությամբ եւ փորձիր ամեն օր քայլել ամենաքիչը 20 րոպե։ Սովորություն համար 3. Նախքան քո սոցիալական ցանցերը կամ քո էլեկտրոնային հասցեն ստուգելը, փորձիր գրել։ Այն որ փորձեք, կտեսնեք, թե առավոտյան ինչ լավ գաղափարներ եք ունենում թարմ ուղեղով։ Սովորություն համար 4. Առավոտյան սովորություն դարձրու լիմոնով կամ սովորական ջուր խմելը։ Այն օգնում է քեզ արթնանալ եւ թարմանալ։ Առավոտյան նախաճաշիր։ Այն օգնում է քեզ աշխատել եւ լինել արդյունավետ։ Կար ժամանակ ես էլ չէի նախաճաշում։ Առավոտյան խմում էի դառը սուրճ եւ սա իր բացասական ազդեցություններ թողնում իմ արդյունավետության վրա։ Սովորություն համար 5. Ամեն օր տրամադրիր 30 րոպե այն բանով զբաղվելու համար, ինչը քեզ հաճույք է պատճառում, ինչը քո հոբին է՝ նկարել, երգել, գրել։ Սովորություն համար 6. Հատկացրու 15 րոպե ամենօրյա ընթերցանության համար։ Կարդա որևէ ոգեշնչող գիրք։ Կարդալը հանգստացնում է ուղեղը եւ օգնում ավելի լավ քնել։ Եթե դու ընտրես ճիշտ գրքեր եւ կարդաս դրանք ամեն օր, դու կզբարելավես հիշողությունը, կզարգացնես գիտելիքներդ եւ կհարստացնես բառապաշարդ։ Այն թույլ կտա ուղեղդ պահել ակտիվ։ Ես գրքերի ցանկ կթողնեմ մեկնաբանություններում, ինչպես նաեւ կունենամ առանձին տեսանյութ, որտեղ կխոսեմ այն գրքերի մասին, որոնք ինձ մոտիվացնում են։